Ձևավորվում է սովորական փոքր քաղաքի սովորական մարդու սովորական կենսագրություն։ Բայց սովորական իրադարձությունների շարքում այնուամենայնիվ կար ոչ սովորական, որը Լուսինե Մեջլումյանին ինչ-որ բանով այնուամենայնիվ առանձնացնում էր բոլորից։ Շատ խելացի, շատ դաստիարակված, ոչ մի անգամ առիջիկ վեր իրա վրա ինչ-որ բարկանալ, խոսել, մի բան չկատարելու համար, չլսելու համար, դե ծնողներ աշխատում են, պապիկն էր բերում մակապարտեզ, ժանգեցած համ, հիշում եմ գալիս էր հասնում մակապարտեզի դուրը, սաները կրպանից հանում, միատրուսին էի մազերը հարդարում, միշտ ասպետ ժանգեցած ասա, արդեն սանրացա, ինչ ես ուզում ես երեխայ, չի անայի ջանդում գեղեցիկ լինիմ թորնիկը։ Ընտանիքից թերևս նաև մանկապարտեզից ստացած առաջին դասերը հետագայում հստակեցվելու էին, դառնալու էին բնավորություն, դառնալու էին կենսակերպ ու կազմակերպական ձիրք։ Այդ ամենն արդեն դրսևորվում էր դպրոցում, ուսման բուռն տարիներին։ Բուռն, քանի որ Լուսինեն ամենուր էր, դասարանական ու դպրոցական միջոցառումների հեղինակն էր ու կենտրոնական գործող անձը։ Շատ ակտիվ էր և ինքը օժտվածա առաջնորդին բնորոշ բոլոր հատկություններով։ Ինքը այնպիսին էր, որ ստուգողականների ժամանակ մենք բոլորս ցանկանում ենք իր կողքը նստենք, որովհետև լավագույն աշակերտներից էր, որ մեզ օգներ։ Թիվ 5 միջնակարգ դպրոց։ Այստեղ լավ են հիշում իրենց ոսկե մեդալակիր, գերազանցիկ, համարձակ, ուղախոս աշակերտին, որ ոչ մի հանգամանքում չէր երկմտի բարձրաձայնել իր կարծիքը։ Լուսինեի մեջ դեռ աշակերտ ժամանակվանից ճշտախոս, հայլուն աշակերտուի իր միտքը կարող էր տեղ հասցնել, եթե զգար անգամ ասենք, թեկուս ուսուցիչների կողմից այս կամ այն հարցը լուծվող, ասենք, իրա տարբերակին համահունչ չէր, ինքը կարող էր իր միտքը ասել։ Եվ ամենակարևորը ես նրա մեջ գնահատում եմ ազնվությունը, որը այսօր մեր իրականության մեջ շատ քիչ է։ ազարինարինսմութ թվականին ավարտեց միջնակարգ դպրոց ու նույն թվականին էլ ընդունվեց Երևանի պետական համալսարանի տնտեսագիտության ֆակուլտետ։ Համալսարանում էլ նույնն էր, նույն ակտիվն ու կազմակերպիչը։ 2003-ին ավարտեց համալսարանն ու աշխատանքի անցավ Valex Group ընկերությունում։ Սկզբում պարզապես հաշվապահ, իսկ 2007 թվականին արդեն ընկերության տնօրեն։ 2007 թվականը բեկումնային էր Valex Group-ի համար։ Թեղուտի լեռնահանքային համալիրի շինարարության նպատակով միջազգային խոշոր ֆինանսական կազմակերպություններից ներգրավեց 320 միլիոն ամնի դոլար վարկային միջոցներ։ Դա մինչև օրս էլ աննախադեպ վարկային ծրագիր է մեր երկրում գործող մասնավոր ընկերության համար։ Անհրաժեշտ էր իրականացնել մեծածավալ ֆինանսական հոսքերի աուդիտ, մոնիտորինգ, այսկեր բարձրացնելով ծախսերի նպատակայնությունն ու արդյունավետությունը։ Լուսինեն նշանակվեց Թեղուտի լեռնահանքային համալիրը կառուցող Թեղուտ փակբաժնետիրական ընկերության աուդիտոր, ապա աուդիտորական ծառայության պետ։ Կարճ ժամանակից նաև ծառայության պետ Հայաստանում միակ հանձնաժողովական գործարանը շահագործող ACP ընկերությունը։ ՀՀ 2015 թվականին տեղի ունեցավ անսպասելի։ Հայաստանի նոր պահանջարտադրության 250-ամյա պատմության ընթացքում առաջին անգամ մետալուրգիական արտադրության ղեկավարումը վստահվեց Գին Տնորենի։ Լուսինե Մեջլումյանը նշանակվեց Ալավերդու ACP ընկերության տնորեն։ Նախ կոլեկտիվը ցնցում ապրեց։ Ցնցում ապրեց հենց այն բանի համար, որ նա Գին էր։ Ընդհանրապես մենք սովոր չենք եղել, որ ղեկավարը հատկապես տնորենը լինի Գին։ Դա շատ զարմանալի էր մեզ համար։ Անցել է 1 տարի, դժվարությունների, ինքնահաստատման 1 տարի։ Հեշտ չի եղել երիտասարդ կնոջ համար։ Նախ եւ առաջ հարկավոր էր ձեռք բերել կոլեկտիվի վստահությունը։ Վստահություն ցաներ արդյունաբերություն բանվորական մեծ կոլեկտիվ ղեկավարելու իր ունակությունների հանդեպ։ Ի վերջո այստեղ 250 տարի ցանր ու դժվարին զուտ տղամարդկային աշխատանքի վայր է եղել, որտեղ կառավարումն էլ եղել է այդպիսին՝ կարճ, կտրուկ տղամարդավարի։ Նադյա Ջորուխովան 36 տարի գլխավոր տնորենի օգնականն է, այլ խոսքով ասած ընդունարանի վարիչը։ Հզոր տնորեններ է տեսը։ Սկզբից, որ գալիս էին մեր արտադրամասի պետերը, տեղակալները, իրանք դեռ չգիտեին, ով է իրանց տնորենը իսկականից, չէ, գալիս էին լարված, ներս էին մտնում լարված, բայց որ դուրս էին գալի, բոլորով էլ այն մարդիկ էին դուրս գալիս, շատ հանգիստ, շատ բավարարված իրանց հարցերի լուծում ստանալուց հետո,
շատ դրական ձևով դուրս էին գալի տնօրենի աշխատասիններից։ Վստահությունից զատ պետք էր աշխատել գիշեր ու ցերեկ, քանի որ 24 ժամի արտադրությունում խնդիրներ կան օրվա բոլոր ժամերին։ Նախ եւ առաջ արտադրական խնդիրներ՝ հումք, էներգամատակարարումներ, արտադրանքի իրացում եւ այլն։ Եվ այդ բոլորը հարկավոր է կոորդինացնել եւ լուծել։ Իմ կարծիքով այդ հարցերը բավականին դրական ձևով կազմակերպվում են եւ իրացվում են։ Անհրաժեշտ էր քայլեր ձեռնարկել նախ եւ առաջ աշխատանքի արդյունավետության բարձրացման, ճիշտ խնայողության, զրոյական շահույթի գոտուց դուրս գալու, բանվորների կարիքները գնահատելու, նրանց սոցիալական խնդիրները մեղմելու ուղղությամբ։ Ճիշտ ասած, բնական շրջանում մի քիչ կասկածանքներ կան, բայց բավականաբար շատ ժամանակ չանցած մեր կասկածները փարատվեցին, աշխատանքը գնաց նորմալ հունով եւ դրական փոփոխությունները մենք շատ շուտ զգացինք։ Այդ կար ժամանակում արդեն բոլորս էլ նկատել ենք այդ աշխատասիրությունը, գործին նվիրվածությունը, որպես նոր մեր եկավ Գալնուկիմը մեր աշխատավարձները բարձրացրուց։ Կարևոր խնդիր էր աշխատանքային մեծ կոլեկտիվի երիտասարդացումը։ Մետալուրգի, խառատի, կաղապարուղի եւ մետալուրգ ալավերծիների այլ մասնագիտական ավանդույթները երիտասարդներին փոխանցելը։ Այս կերպ նպաստել, որ լորեցի, ալավերծի երիտասարդը չհեռանա, մնա իր հայրենիքում, օջախ ստեղծի ու շարունակի իր պապերի գործը։ Երիտասարդը նորա մտնում այս խունի մեջ այստեղ աշխատանքի, երևում է, որ ջղեր ունի աշխատել, ամեն ինչ կարմա դրսևորի, ունակ, որ բան են դրել այդ շարիկի ցեխը, զակալկի այդ մխման ցեխը նոր են դրել, համարյա ամեն օր գալիս է հետևում աշխատանքներին։ 1.5 տարուց էլ պակաս ժամանակ անցել, սակայն նախկին լեռնամետալուրգիական արտադրամասերի դատարկ շենքերում ստեղծվել են լեռնահանքային արտադրության անհրաժեշտ երկաթե աղացագնդերի ձուլման եւ կոփման արտադրամասեր։ Կոնկրետ անցած տարվա ընթացքում այդ ծրագիրը կազմվեց ու կատարվեց, դա երևի թե իրոք կախված էր Վլադիմիրովնայի տնօրեն նշանակելու հետ։ Նոր արտադրամասը շուրջ 60 նոր աշխատատեղ է ստեղծել եւ ամբողջությամբ ապահովում է Արցախում գործող Բալեքս խմբի մեջ մտնող Best Metals ընկերության պահանջները։ Առաջիկայում այն կընդլայնվի մի քանի անգամ, կմեծանան արտադրական ծավալներ եւ ամբողջությամբ կապահովի նաեւ Թեղուտի լեռնահարստացուցիչ ֆաբրիկայի աղացագնդերի եւ անհրաժեշտ այլ պահեստամասերի ողջ պահանջարկը։ Արդյունքում բազում նոր աշխատատեղ է երիտասարդների համար, նաեւ եկամուտների ավելացում, ինչը կարեւոր է արտադրության կայուն զարգացում ապահովելու համար։ Առաջիկայում շատ ավելի կարևոր իրադարձություններ են սպասվում։ Սկսվել եւ հաջողությամբ ընթանում են հայ-չինական բանակցությունները, Ալավերդու մինչեւ 100 000 տոննա մակուր պղնձի արտադրության գործարան հիմնելու վերաբերյալ։ Ակնկալվում է, որ այս տարվա վերջին կընկնվի համապատասխան պայմանագիր։ Սնե Մեջրումյանին առաջարկվում է գլխավորել հանրապետական ուսակցության Թումանյանի տարածաշրջանային կանանց խորհուրդը։ Այնուհետև նկատի առնելով կատարված աշխատանքները, մարդկանց հետ խոսելու եւ շփվելու ունակությունները, նախաձեռնելու, ոգեւորելու բնավորության գծերն առաջարկ է ստանում հանրապետական կուսակցության վարկանիշային ցուցակով առաջադրվել մեր երկրի օրենսդիր մարմնի պատգամավորության տեկնացու։ Լուսնե Մեջրումյանի նման երիտասարդ գործունյա սկզբունքային ու ազնիվ մարդկանցով կարելի է վերափոխել երկրի քաղաքական կյանքը, ասում են նրան ճանաչողները։ Նաև Օլեգ Իգնատենկով, որ ինքն էլ պատգամավորության տեխնացու է հանրապետական կուսակցության վարկանիշային ցուցակով։ Ես ուրախ եմ, որ մեր դպրոցի շրջանավարտ է ներկայացված ազգային ժողովում, որովհետև ինքը ոչ միայն որպես աշակերտու է աչքի ընկել, այլև արդեն մեր հասարակությունում մեծ խոշոր հիմնարկության ղեկավար է, և այսօր ազգային ժողովի պատգամավոր կին շատ հարմար թեկնածու դժվար կլինի գտնել ամբողջ հանրապետությունում, ինձ թվում է, որ Լուսնե Վլադիմիրովնան շատ հարմար թեկնածու է։ Տնտեսագետ, արդյունաբերության կազմակերպիչ, եռանդուն ու կարճ ժամանակում տնտեսական լուրջ արդյունքներ արձանագրող գործիչը որակական փոփոխություններ կարող է բերել նաև երկրի ներքին տնտեսական կյանքում, համոզված են ACP ընկերությունը։ Ես ինքս հաճույքով պետք է ընտրեմ Տիկին Մեջրումյանին և կոչ եմ անում նաև այն մարդկանց, որովհետև նախ նա երիտասարդ է, նախ նրա մոտ կա այն հատկանիշները և որպես մարդու հետ վերաբերմունքի և որպես ղեկավար։ Այդ աշխատասիրությունը այդ երկրի համար ինչ-որ լավ գործ էր,
կատարի նաև ազգային ժողովում, որը լավ կլինի թե մեր գործարանի, թե մեր Ալավերդու, թե մեր Լոռվա ձորի համար։ Ին տնօրեն մենք չենք ունեցել ու իրանց սպասելիքները շատ-շատ են բանվորության վրա։ Նրա աշխատանքային տեսագրությունը մեկ անգամ եւս վկայում է, որ նրա մտավոր եւ աշխատանքային կարողներուժը կարելի է օգտագործել ոչ միայն բիզնեսի ոլորտում, այլ նաեւ պետության զարգացման գործում։ Աշխատանքային օրը երկար է ու ոչ հեշտ։ Օրվա հոգսերի, խնդիրների երուզերի արանքում գալիս է երջանիկ ժամը, երբ երիտասարդ կինը կարողանում է գտնել մշտապես չբավականացնող ժամանակահատվածը։ Այն ժամանակահատվածը, որ պետք է նվիրել ընտանիքին, երկու փոքրիկներին, ու ճանապարհը տանում է նախ մանկապարտեզ։ Ամեն ինչի կարելի է հասնել աշխատանքով, համառ աշխատանքով, նվիրվածությամբ, ուտելիքներով, լավ գիտելիքներով։ Այն ինչ կանխատես է, այն ինչ արձանագրում են Լուսնեի ճանաչողները, գործընկերները։ Բոլոր նրանք, ովքեր դպրոցում գերազանց են սովորում, բոլոր նրանք, ովքեր գերազանցությամբ ու են ավարտում, լավ մարդիկ են դառնում։ Քանի որ կարողանում են սովորել ողջ կյանքի ընթացքում, կարողանում են նպատակներ դնելու, հասնել իրենց նպատակների իրականացմանը։ Լուսինե Մեջլումյանի նպատակների առանցքում հզոր, կայուն, հարուստ ու աշխատանքով ապահոված քաղաքացիներով Հայաստանն են։ Մեր չքնախ Լոռին։